Ոստիկանությունը հասել է մեր բակ առանց իմ թույլտվության։ Facebook-ի ուղիղ եթերում ասել է ակտիվիստ Միքայել Մարգարյանը, որ Ալեն Սիմոնյանի հետ Դեմիրճյան փողոցում կատարված միջադեպի մասնակիցն էր։ Մարգարյանը ուղիղ եթերում հարցնում է. «Ո՞վ եք»։ Նրանք չեն ներկայանում որպես ոստիկաններ և ասում են, իրենց ընդամենը հասցեն է հետաքրքրում։ Ինչի համար, ինչ հարցով։ Դուք ներկայացեք։ Մի հատ էլ ներկայացեք, որ տեսանյութում երևա, խնդրում եմ։ Նորից եմ ասում, մեզ հասցեն է հետաքրքրում։ Ձեզ հասցեն է հետաքրքրում։ Մի հատ հարևաններից իմացեք, խնդրում եմ։ Շնորհակալություն ձեզ։ Հաջողություն ձեզ։ Մարգարյանին այցելած անձինք, ինչպես տեսանյութում է երևում, հեռանում են։ Հիշեցնենք, որ երեկ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ սկանդալային միջադեպ է եղել։ Սիմոնյանը հայհոյել է Միքայել Մարգարյանին իրեն հայհոյելուց հետո։ Խորհրդարանի դիմաց արդեն 4 օր է ակցիա են անում անհետ կորած զինծառայողների հարազատները։ Նրանք պահանջում են հրապարակել 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի զեկույցը։ ՔՊԱ-ական պատգամավոր Արթուր Հովհաննիսյանն ասաց, զեկույցը չի կարող հրապարակվել քաղաքական հայեցողությամբ։ Դա իրավական հարց է։